կարևոր հարց ենք քննարկում եւ մեր գործընկերները, որոնք ինձանից առաջ ելույթ ունեցան, կարևոր շեշտադրումներ արեցին, որոնց մի մասի հետ համաձայն եմ, բայց կուզեմ մի քանիսին էլ արձագանքել հերթով։ Ինչ են կարել նախորդ տարի։ Ըստ էության գործընկերներն էլ նշեցին, որ տարվա կեսից ենք ստանձնել կառավարության պատասխանատվությունը եւ գործել ենք այն բյուջեի սահմաններում, որոնք արդեն ընդունված էր դեռ դրանից ամիսներ առաջ։ Բայց մի շարք կարևոր քայլեր արել ենք եւ հիմա դրանք հերթով կներկայացնեմ։ Նախ սկսել ենք բյուջեի մաքրելուց։ Իրոք մաքրելուց, որովհետեւ կային շատ անարդարացված ոչ արդարացի եւ երբեմն կրթության եւ գիտության նախարարության կողմից հավանության չարժանացած ծրագրեր եւ նախագծեր, որոնք խցկվել են բյուջեի, կրթության բյուջեի մեջ տարբեր գերատեսչությունների զանգերով, տարբեր կենտրոնների զանգերով, տարբեր ազդեցի կանհատների զանգերով, եւ այդ բյուջեն սկսեց մաքրվել, եւ դրա փոխարեն մենք սկսեցինք իրականացնել մեր կառավարության ծրագրին համապատասխան ծրագրեր։ Մի քիչ քննադատեմ մեզ, այսինքն նախորդ իշխանությունից եկած, բայց մեր կողմից դեռ չվերացված Արատի համար, այն է, որ եւ գործընկերներն էլ նշեցին, որ քանակական եւ որակական ցուցանիշների հետ կապված ունենք խնդիրներ, այո, ունենք խնդիրներ, եւ ինքնես մենք դա արձանագրում ենք, եւ դա գալիս է մի շարք հարցեր են առաջանում սրա հետ կապված, որոնցից ամենակարևորը ոլորտում որակյալ մասնագետների պակասն է եւ կոմպետենցիաների կարողությունների պակասը, բայց տարեց տարի կարծես մենք փորձում ենք այդ խնդիրը լուծել եւ այս տարի արդեն որոշակի բարելավում իրականացրել ենք։ Ինչ ենք սկսել անել, սկսել ենք շատ ծրագրել, անցկացնել մրցութային սկզբունքով, ինչը թույլ է տալիս, որպեսզի ոլորտը սկսի շնչել, նոր խաղացողներ հայտնվեն, մրցակցություն առաջանա, իսկ մրցակցության արդյունքում նաև որակն է ապահովվում։ Եվ մի շարք մեծ ծրագրեր արդեն այս տարի իրականացրել ենք մրցույթով։ Մի հատ իներցիա կա, որ այդ մրցույթներին քիչ նոր խաղացողներ են մասնակցում, դեռ չհավատալով, որ իրենք կարող են հաղթել։ Իրենք մտածում են նախորդ 10 տարի այս ընկերությունն է իրականացրել, կամ այս դպրոցն է իրականացրել, կամ այս բուհն է իրականացրել այդ ծրագիրը, ելուր մասնակցենք, արդեն ոնց որ այդ իներցիայով իրենք պետք է շեն, բայց դա իրականում այդպես չէ։ Եւ բոլոր նոր խաղացողները, որոնք մասնակցել են մրցույթների, դրանում համոզվել են։ Բյուջեի պակասի հետ կապված, պարոն Խաչատրյան, ճիշտ եք, եւ OECD-ի միջին կրթությանը հատկացվող միջին գնահատականով ցածր ենք, բայց արդեն այս տարի մենք զգալի բարելավում ունենք եւ տնտեսական աճի եւ լրացուցիչ եկամուտների շնորհիվ մենք կարողացել ենք արդեն այս տարի մոտ 10%-ով ավելացնել կրթության բյուջեն, եւ այդ 2%-ը 12% է եղել անցած տարի, այս տարի կավելանա, հիմնականում կապիտալ ծախսերի շնորհիվ, բայց նաև աշխատավարձի բարձրացման շնորհիվ։ Դուք ինքներդ գիտեք, որ սեպտեմբերից կբարձրանա ուսուցիչների աշխատավարձը, մենք ձգտում ենք, որ այս տարի էլի փոփոխություն ունենանք, բայց բուհերի արդյունավետ կառավարման արդյունքում երիտասարդական հիմնադրամներին այլևս գումար չվճարելու արդյունքում բուհերին հաջողվել է արդեն անցած տարվանից բարձրացնել դասախոսների աշխատավարձը, ոչ բոլորին, բայց դրանց մի մասին։ Ուսուցչի դերի բարձրացման հետ կապված խոսեցիք, մենք ծրագրեր իրականացնում ենք, մեծ կարևորություն ենք տալիս ներառական կրթությանը, որ նախորդ տարի միանգամայն այլ սկզբունքով սկսեցինք իրականացնել, ավելի մեծ ուշադրություն դարձնելով մեր աշակերտների անցմանը, եւ այս ամբյոնը հերթական անգամ ի հեճուկը շատ չարախոսների ուզում եմ ասել, որ ներառական կրթությունը մեր ամենագլխավոր առաջնահերթություններից մեկն է, եւ ներառական կրթությունը առաջին հերթին պետք է ոչ նրանց համար, ովքեր ունեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք, այլ մեր բոլորի համար,
որովհետև մենք միանգամայն այլ որակի հասարակություն կունենանք, եթե այս ծրագիրը ճիշտ իրականացնենք։ Մի շարք քանակական տվյալներ, որ կուզենայի ձեզ ներկայացնել, անցած տարի մենք միայն մեր մասով շահագործման ենք հանձնել 5 ավագ դպրոց, միանգամայն նոր վերակառուցված և ժամանակակից պայմաններին համապատասխան այս տարի սկսել ենք 7 ավագ դպրոցների հիմնանորոգում տարածքային կառավարման նախարարության ծրագրերով այս տարի արդեն մի քանի տասնյակ դպրոցներ նույնպես ներգրավում են դպրոցաշինության ծրագրին։ Սա քիչ է, բայց լրացուցիչ միջոցներ բյուջեում հայտնվելուն զուգընթաց մենք այս ծրագրերը ավելացնում ենք։ Գիտեք, որ ֆինանսական կրթությունը հանրակրթության ոլորտում մեծ դեր ենք տալիս և Հանրապետության 350 դպրոցներում այն ներդրվել է այս տարի 360-ում կներդրվի։ Տեխնոլոգիայի առարկայի փորձնական ծրագիր ենք իրականացնում բոլոր դպրոցներում։ Հեռավար ուսուցման պիլոտային ծրագիր ենք իրականացրել, որը այս տարի արդեն հիմնական սկզբունքով կսկսի գործել, մենք հիմա ստեղծում ենք հեռավար ուսուցման կենտրոն։ Նոր սկզբունքով ձևավորվել են բարձրագույն ուսումնական հաստատությունների հոգաբարձրների խորհուրդները, ներգրավելով ոլորտի արհեստավարժ մասնագետների և գործատուների։ Միջին մասնագիտական ոլորտում մի շատ կարևոր քայլ են գնացել, շատ ենք կարևորում բիզնեսի հետ համագործակցություն և գտնում ենք, որ այս ոլորտը չի կարող զարգանալ, եթե համագործակցություն չունենանք բիզնեսի հետ։ Եվ անցած տարի ավելի քան 20 հուշագրեր ենք ընկել նախնական և միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների և գործատուների միջև։ Ներդրվում են նոր մասնագիտություններ, ընկերությունների կողմից տրամադրվում են փորձագիտական սարքեր և լաբորատորիաներ։ Մի շարք տեխնոլոգիական ընկերությունների հետ համագործակցում ենք, որպեսզի գովազդ չլինի, դրանց անունները չեմ տա, բայց արդեն այս տարվա ընթացքում կհայտնվի առաջին ինտերակտիվ դասագիրքը, որը հետո արագ կտարածվի նաև մյուս դասագրքերի վրա։ Բարձրացրել ենք, արդեն ասեցի, աշխատավարձերը, ապաքաղաքականացման հետ կապված կարևորագույն գործընթաց է, որ տեղի է ունեցել և կուզեմ շեշտել, և ի հեճուկս մեր որոշ գործընկերների դա փաստ է և անշրջելի փաստ է։ Լուծել ենք տարիների վեր գոյություն ունեցող մի շարք խնդիրներ, օրինակ սովորողների պայուսակների ծանրաբեռնվածության թեթևացումը, հանրակրթական ուսումնական հաստատությունների 2-4 դասաններ 11 անվանում և 5-12 դասանի 38 անվանում դասագրքեր նախատեսել ենք տպագրել 2 մասով, ինչը զգալիք փոխի իրավիճակը։ Սովորողների դպրոց հայտագրելու էլեկտրոնային նոր համակարգ ենք ներդրել։ Մի ցուցանիշ եմ ուզում ձեզ ասել, ես անցած տարվանից էինք սրա վրա աշխատում, այս տարի փորձարկեցինք որպես պիլոտային, 1%-ից ավել խնդիրները չավելացան, և այդ բոլոր խնդիրներին լուծում է տրվել։ Մեծ պրոյեկտներ ենք սկսել մշակույթի նախարարության հետ նախորդ տարի, և միանգամայն տրամաբանված էր 2 նախարարությունների միավորումը։ Անցած տարի իրականացրել ենք դասական երաժշտության դասածրագիրը, որը ավագ դպրոցների համար է։ Իրականացրել ենք աբոնեմենտային ծրագիրը, որը 370,000 աշակերտների թույլ է տալիս տարեկան ուսումնական տարվա ընթացքում 3 անգամ այցելել թանգարան, թատրոն, պատկերասրահ և համերգասրահ։ Ստեղծել ենք Իկուլտ էլեկտրոնային համակարգը։ Առաջին անգամ Հայաստանում ամենահայտնի արվեստագետները դրամաշնորային ծրագրեր են ստացել և գնում են դպրոցներ ներկայացնելու իրենց արվեստը։ Մենք այս ծրագրերով միանգամայն այլ արժեհամակարգ ունեցող աշակերտական համայնք ենք ստեղծում։ Փոխհատուցվել են ուսումնական վարձեր տարբեր խմբերի աշակերտների համար։ Եվրոպական միության, բրիտանական խորհրդի հետ իրականացնում ենք մի շարք կարևոր ծրագրեր, մասնավորապես STEM առարկաների նոր չափորոշիչների մշակման ուղղությամբ։ Անցած տարի ստեղծվել է 17 նախակրթարան, գիտեք, որ մեր ծրագրով նախանշել ենք, որ 5 տարի հետո ունենալու ենք մոտավորապես 70% հաճախում մանկապարտեզներ։ Այս ծրագրերը շարունակական են, անցած տարի լուրջ հիմքեր են դրվել, այս տարի դրանք ավելի նշանակալի կլինեն
եւ դրանք տեղի են ունենալու բյուջեի ավելացմանը զուգընթաց։ Շնորհակալություն ուշադրության համար։